Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի թիվ 15-15-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, զեկուցող կրթության և գիտության նախարար Արեգ Հարությունյան, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, հարգարժան վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 3-րդ հարցով ձեր քննարկմանն է ներկայացված Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի թիվ 15-15 որոշման մեջ լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը։ Սույն որոշման նախագծով առաջարկվում է 2016 թվականի պետական բյուջեով դպրոցներում STEM կրթության և ռոբոտատեխնիկայի զարգացման իրականացում ծրագրով առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միություն հասարակական կազմակերպությանն առանց մրցույթի որպես դրամաշնոր հատկացնել 352.226.000 դրամ գումար։ Անցած նիստին մենք այս հարցը բարձրացրել ենք վարչապետ, քննարկել ենք, որոշում ենք կայացվել 1 տարով դրամաշնոր հատկացնել կազմակերպությանը, որպեսի ապահովի բնականոն աշխատանքը, սակայն հետագայում ռոբոտատեխնիկայի լաբորատորիաների ներդրման, այս ծրագրի զարգացման ուղղությամբ կատարվեն աշխատանքներ, որպեսի ավելի արդյունավետ դառնա ծրագիրը և կարողանանք ավելի շատ խաղացողներ ներգրավել, եթե դրա անհրաժեշտությունը կլինի։ Այո, մենք այս հարցը աշխատանքային կարգով ենք քննարկել, տրամաբանությունը հետևյալն է, որ մենք այս պահին ունեցած լաբորատորիաների գործունեությունը կապահովենք և նաև ըստ անհրաժեշտության նոր լաբորատորիաների ներդրումը նույնպես, բայց մեր ուղերձը կլինի այնպես, որ մենք ինչպես բոլոր մնացած ոլորտներում, այս ոլորտում նույնպես մենաշնորային քաղաքականություն չենք վարում, իհարկե մենք գործընկեր կազմակերպության հետ մեր համագործակցությունը կշահունակենք բնականոն ձևով, բայց կառավարությունը բաց է նաև այլ առաջարկների համար, և ահա այդ առաջարկների, նոր առաջարկների տրամաբանությունը, դրանց ֆինանսավորման և գործունեության տրամաբանությունը մի փոքր այլ կլինի, ճիշտ ներկայացրի պարոն Հարությունյան։ Այո, պարոն վարչապետ, այս հասարակական կազմակերպությունը առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը առաջարկ է ներկայացրել նաև ամբողջական ներդրման, մենք այդ փաթեթը քննարկենք, իհարկե պետք է նաև սրատակ լուրջ ծրագիր դրվի, բայց այս պահին այն գումարը, որ հատկացնում ենք, թույլ է տալիս, որպեսի ծրագիրը շարունակվի և մինչև տարվա վերջ ավելանան այդ լաբորատորիաները մեր դպրոցներում, այս պահին մենք ունենք երկու… Այսինքն քանի հատկ ավելանա մինչև տարվա… Կապված է նրանից, թե որքան լաբորատորիա և ռոբոտատեխնիկական և ինժեներական լաբորատորիաներ մոտարապես կհասնի 350-ի։ Եթե ես տեմպով գնա, ես պահին մենք ունենք 260 լաբորատորիա և 304 խմբակավար։ Շատ լավ, այս ընթացքում մենք նաև պայմանավորվեցինք, որ այս ընթացքում տեղի ունեցածի գնահատումը կիրականացնենք և հետագայի ռազմավարությունը նույնպես կմշակենք, որպեսզի ծրագիրը լինի մաքսիմալ արդյունավետ և առավել արդյունավետ ծառայի Հայաստան տեխնոլոգիական երկրի վերածելու մեր տեսլականին։ Խնդրեմ այլ հարցեր զեկուցողին, ելույթներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդում, համեցեք պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, ուղղակի մի հարց եթե կարելի է, քանի որ դպրոցներում նաև դասավանդվում է և ինֆորմատիկա առարկան և ռոբոտաշինություն, եթե չեմ սխալվում, հետագայում մենք ենթադրում ենք, որ որևէ կերպով էս ամեն ինչը կներառվեն իրար մեջ, որպեսզի զուգահեռ գործընթացներ չլինի, որովհետև այդ ինֆորմատիկա և ռոբոտաշինության համար պետությունը նաև և առարկաները և ուսուցման կուրսերը և ամեն ինչ իրականացնում է, որպեսզի զուգահեռ գործընթացներ չլինի, որովհետև արմատը լինելով հաջողակ ծրագիր և անընդհատ տարածվելով, ինչ-որ մի փուլում պետք է ամեն դեպքում ներառվի հանրակրթական գործընթացի մեջ, որպեսզի զուգահեռ նույն գործողության համար պետությունը ծախսեր չանի, խնդրեմ նախարարը
եթե նարը պարզաբանում։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն հարցի համար, ուրեմն պարոն Գրիգորյան ծրագիրը իրականացվում է դպրոցներում STEM կրթության և ռոբոտատեխնիկայի զարգացման իրականացում ծրագրով ընդհանուր ծրագրի շրջանակներում։ Դուք ճիշտ նշեցիք, որ կա ևս մեկ առարկա, բայց մենք արձանագրել ենք, որ մասնավորապես ինֆորմատիկա առարկա է, բավականին հնացած է դասագրքերի առումով, դասավանդման մեթոդաբանության առումով, իհարկե ունենք լավ ուսուցիչներ, որոնք նաև լրացուցիչ աշխատանք են այս ուղղությամբ կատարում, բայց այն խնդիրները, որոնք արձանագրել ենք և այն նպատակը, որ արձանագրել ենք ծրագրով, իհարկե այս առարկան չի լուծում և շատ ճիշտ նշեցիք, որ և ես իմ խոսքում էլ նշեցի, որ պետք է այնպիսի ծրագիր մշակենք, որ բոլոր այս ներդրված ծրագրերը մեկը մյուսին համահունչ լինեն և այդ հիմնական նպատակին ծառայեցվեն։ Պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, տեղեկ պահեմ, որ այսօր նաև այս առիթով, բայց ոչ ամենևին, միայն այս մասին աշխատանքային քննարկում ենք ունեցել և ընդհանուր առմամբ հանգել են այն մտքին, որը նորություն չէ, նախկինում էլ դրա մասին խոսել ենք, որ ընդհանրապես կրթության բովանդակության հետ կապված մենք շատ լուրջ խնդիրներ ունենք և այդ խնդիրների լուծումը կրթության բովանդակության և ռազմավարության առումով օրակարգային է և մենք այդ ուղղությամբ պետք է աշխատենք, այո, տեղեր կան, որտեղ մենք պետք է կարողանանք շատ կոնկրետ քայլերով ընդհանուր առմամբ էլ մեր կրթության որակը բարձրացնել և մեր նպատակը պետք է լինի, որ կրթական ամեն ժամ, ամեն րոպե օգտագործվի արդյունավետ և կառավարությունը, պետությունը շատ հստակ գիտակցի, թե որև է առարկա, որև է ժամի դասապրոցեսի ընթացքում, որև է առարկայով երեխային զբաղեցնելով, ինչ խնդիր է դնում իր առաջ լուծելու և ինչպես է նաև չապելու, իվերջո այդ խնդիր լուծվես, թե չէ։ Այդ դրա համար ծախսված միջոցները շատ են, թե քիչ են, բայց միավոր միջոցը դա նպատակային է ծախսվում, թե նպատակային չի ծախսվում, այնպես որ նաև ձեր նշած հարցը շատ կարևոր է, նաև դրա այդպիսի բազմաթիվ այլ հարցեր կան, որոնք իհարկե անպայման պետք է քննարկվեն և իրենց լուծումը ստանան։ Խնդրեմ, Համեցի պարոն։ Ես ուզում եմ տեղեկացնել նաև, որ ուսումնասիրություններն է ցույց են տալիս, որ ոչ միայն այս դեպքում, այլ նաև այլ առարկաների դեպքում մենք ունենք համընկնումներ, երբ որ նույնաբովանդակ ծրագիր է իրականացվում, ինչը նաև ծանրաբեռնում է մեր աշակերտներին, հիմա այդ ուղղությամբ ամբողջական բոլոր ծրագրերի, ոչ միայն STEM-ի, այլ առհասարակ բոլոր առարկաների ուղղությամբ չափորոշիչ ծրագրերի մշակման աշխատանք է տարվում, որը այս տարվա ընթացքում իրականացվելու է։ Ինչպես հազիվ առիթ է թեմայով, ինչպես հիմա ասում եք, որ կա ինֆորմատիկա և ռոբոտաշինության ծրագիր կա, հիմա նույն կերպ կամ մասնագետներ, ովքեր հարց են բարձրացնում, ասում են կա հայ ժողովրդի պատմություն և հայ եկեղեցու պատմություն։ Հիմա այս երկու առարկաները ինչ հարաբերություն ունեն իրար հետ։ Դրանք տարբեր պատմություններ են, թե այնուամենայնիվ նույն պատմության տարբեր հատվածներ են և այս թեմայի հետ կապված մենք պետք է հասկանանք, որ նաև հնարավոր են և մեծ են հավանականությունը, որ կլինեն շարկումներ, դրա համար իհարկե շատ հարցեր կան մեր կրթական համակարգում է, բոլոր համակարգում էլ, որ հնարավորն հրատապ լուծում են պահանջում, բայց մյուս կողմից այդ հրատապություն չնշանակում արագ ափալ-թափալ չմտածված քայլերով գնալ առաջ, բայց մենք պետք է բոլոր հարցերում լինենք հետևյալ տրամաբանությամբ աշխատենք, մենք պետք է իսկապես բաց լինենք առաջարկների, դիտողությունների, քննադատությունների համար և դրանք ուրեմն հերթով քննարկենք, հնարավորինս լայն հանրային քննարկման ֆորմատում, հասկանանք և կշռենք փաստարկները, փաստերը և գանք միայն այդ փաստերի և փաստարկների վրա հիմնված եզրակայությունների։ Խնդրեմ, Համեցեք, պարոն Արշակյան։ Վարչապետ, քանի որ ձեր խոսք գնաց ինժեներական տաղանդի զարգացման հետ կապված, ես կուզենայի մի նկատառում ունենալ, որ մենք պետք է տարբերակենք արհեստավարժությունը զարգացնող առարկաները
զուտ գիտելիքը զարգացնող առարկաներից, որովհետև օրինակ բնագիտական առարկաները չափից դուրս կարևոր են, ֆիզիկա, մաթեմատիկա, այլ առարկաներ, եւ այնուհետև դրանց կիրառումն է ապահովում, ասենք օրինակ ինֆորմատիկա առարկան, որովհետև եւ ռոբոտաշինության խմբակը, այսպես ասած, որովհետև եթե մենք հիմնավորապես չկարողանանք ապահովել որակյալ կրթություն բնագիտական առարկաներով, այնուհետև որևէ բան սովորելը ըստ էության այդ արդյունքը չի տա, ինչ որ մենք ակնկալում ենք։ Այս բաժանում ուղղակի կուզենայի անել եւ նաեւ նշել, որ ռոբոտաշինությունը ինքը խմբակ է, ըստ էության այս պահին մտած չէ ամբողջական ուսուցման ծրագրի մեջ, այդ խմբակին բաժանորդագրվում են աշակերտները եւ գնում մասնակցում են այդ խմբակի աշխատանքներին եւ դասընթացներին։ Այդ շապից դուրս կարևորը, որպեսզի մենք հիմքը ճիշտ ապահովենք։ Շատ լավ, դրա համար պետք է շատ հահամեցիկ մնաց։ Ես ենթադրում եմ, պարոն Գրիգորյանը, երբ որ հարց տվեց այն համատեքստում, որ ամբողջական ներդրում լինի, եթե ամբողջական ներդրում լինի, ապա շատ հնարավոր է, որ պարտադիր առարկա այդ տեսքով լինի, որ ընդեղ համընկնումներ չլինեն։ Այդ մյուս դեպքում համաձայն եմ ձեզ հետ, եւ հատկապես թեմա առարկաների հետ կապված չափորոշիչ ծրագրեր լուրջ աշխատանքի տարում։ Նա ես ավելի ընդհանրացնելով, էլի անկախ կոնկրետ առարկայի վերաբերյալ խոսակցունից, ես ունեմ հետևյալ արձանագրում անել, որ մենք աշակերտին զբաղեցնում ենք շաբաթվա ընթացքում X ժամ։ Մենք այդ X ժամը բաժանում ենք տարբեր առարկաների միջև։ Այս սա ռազմավարական նշանակության աշխատանք է։ Դեռ մենք պետք է հասկանանք, թե ինչի ենք աշակերտին մի ժամ զբաղեցնում օտար լեզու, ենթադրենք երկու ժամ զբաղեցնում ինֆորմատիկա, երեք ժամ զբաղեցնում պատմություն, եւ դա հասկանանք ինչքանով է ապագայի մեր տեսլականի հետ համընկնում, որովհետեւ դա չի կարող այնպես լինել, որ կտրված առանձին մասնագետների խումբ, որ որոշի այսքանը պիտի բաշխվի, այս առարկայի, մյուսես, մենք պետք է մեր պետության ռազմավարական տեսլականի շրջանակում կառուցենք, որտեվ եթե մենք մի տեսլական ենք կառուցում 20 տարվա հեռանկարով, իսկ մեր կրթական համակարգից դասաժամերի եւ բովանդակության բաշխումը չի համընկնում այդ տեսլականի հետ, մենք լրիվ բան ենք ունենում, խզում եւ դիսոնանս ենք ունենում, եւ խնդիրն է նա որ պետքա մենք նաեւ խոստովանենք, որ այս կարգի աշխատանք ցավոք սրտի, այսինքն սա պիտի ավտոմատացված պրոցեսը լիներ, մենք պարամետրերը նշենք եւ մյուս կողմից պատասխանները գան, բայց այս կարգի աշխատանք չի արվել։ Եւ էլի եմ ասում, երբ որ շատ դեպքերում ասվում է, որ այ արագ անենք, շուտ անենք եւ այլն, պետք է հասկանալ, որ ըստ էության շատ բաներ կան, որ պետք է արվեն 0-ից։ Լավ, 0-ից չէ, 0.5-ից կամ 1-ից կամ 3-ից կամ 5-ից, էական չի, բայց սա շատ կարևոր աշխատանք է եւ այստեղ ամեն ինչ արվելու է, որպեսզի մեզ հետ պահեն այդ աշխատանքից։ Մենք այդ աշխատանքից հետ չենք կանգնելու, այո, պետք է գնանք, հստակ իմանանք, ինչ ենք, ուր ենք ուզում գնանք, ինչ նպատակի ենք ուզում հասնել, եւ այդ ընթացքում հետեւողական մտածված քայլերով պետք է գնանք առաջ։ Եվ երբ որ մեր կառավարության ծրագրում այն անցած տարի ընդունված գրված է, որ մեր խնդիրներից է քաղաքական Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա հեղափոխության արժեքային համակարգը դարձնել մշտական քաղաքական գործոն, հենց նաև սա է նկատի առնվում, որովհետև մենք երբ որ ասում ենք կոռուպցիայի, նույն կոռուպցիայի դեմ պայքար, ընտրակերտիկների դեմ պայքար եւ այլն, այս ամեն ինչը նաև կրթական համակարգում պետք է իր տեղը գտնի, չէ՞։ Այսօր շատ ասում են հետեւյալը նաև, որ ասում են, բա նախորդ շրջանում փորձագետներն են այդ հարցը բարձրացնում, նախորդ շրջանում ասում են, բա չենք տալու գնահատական, ինչ հա տեղի ունեցել, թե ինչ տեղի չի ունեցել։ Ես նկատի ունեմ ոչ այնքան քաղաքական գնահատականը, որքան վերլուծական գնահատականը։ Այդ թվում ինչ հա տեղի ունեցել մեր կրթական համակարգում։ Մեր կրթական համակարգը, դպրոցական, հանրակրթության եւ բարձրագույն կրթության համակարգը ինչքանով է ներգրավված եղել քաղաքական գործընթացների մեջ։ Այդ քաղաքական գործընթացների մեջ ներգրավված լինելով ինչքանով է ներգրավված եղել ապօրինությունների, այդ թվում նաեւ
ընտրակաշարքների եւ այլնի համակարգի մեջ։ Բայց դա ինչ ազդեցություն ա ունեցել կրթության իրական բովանդակության վրա։ Մենք պետք է այս իրական բաները, կոնֆլիկտները նկատենք, թե չպետք է նկատենք։ Իսկ նկատելու դեպքում ինչ մեխանիզմով պետք է վերլուծենք այդ իրավիճակը, ինչ արձագանքների պետք է գանք։ Սրանք շատ չափազանց բարդ հարցեր են, բայց այդ բարդությունը չի նշանակում, որ մենք ինչ որ պահից պետք է հրաժարվենք կամ հոգնենք այդ աշխատանքով զբաղվել, որովհետև սրանք խորքային աշխատանք են, որ երկարաժամկետ առումով պետք է ի վերջո կանխորոշելու են մեր պետության եւ մեր հանրության ապագան։ Այնպես որ այստեղ մենք պետք է այդ կուլտուրան էլ կա, ընդհանրապես ասեմ, երրորդ հանրապետության պատմության մի մեծ շրջանում մենք այդ կուլտուրան ունեցել ենք, երբ որ իրական հարցեր, իրական խնդիրները հատկապես իշխանությունը ընդունված չի, որ հանրության հետ բաց պարզ ազնիվ քննարկի։ Բայց մենք այդ կուլտուրայից պետք է դուրս գանք, մենք պետք է շատ սուր, ամենասուր հարցերը ուղիղ քննարկենք հանրության հետ եւ պետք է բաց անկեղ մտնոլորտում այս բոլոր հարցերը քննարկենք։ Հակառակ դեպքում մենք բան կնենք, տեղապտույտի վիճակում կհայտնվենք, բայց կարծում եմ մենք երաշխավորված ենք, որ տեղապտույտի վիճակում չենք հայտնվի, որովհետեւ մենք գիտենք ինչի համար ենք հավաքվել։